Մի բացահայտման մասին էի ուզում խոսել։ Insider-ի հետ կապված Մորուք օպերացիայի մասին է խոսքը։ Գիտեք, որ հոկտեմբեր 27-ն էլ այդ նույն անունով է տեղի ունեցել։ Ինձ Նայիրին է պատմել։ Էլի Մորուք օպերացիա է եղել։ Էլի ռուսական ծագմամբ։ Եվ սրանք հետընտրական նոր պրոցեսներ, որ հիմա մտմտում են, որտեւ իրենք հասկանում են, որ ընտրություններով հարցը չեն լուծելու։ Իրենք մի խնդիր ունեն՝ պետությանը մենակ բռնացնել եւ գնդակահարել։ Բերել նոր օպերացիայի, հասկացա։ Հոկտեմբեր 27-ը կրել է ներքին Մորուք օպերացիա։ Եվ Նայիրին, երբ որ ինձ հետ խոսում էր, թե ինչ պիտի, ինչ է ինքը արել եւ ինչ է պատրաստվում անել, եթե ազատության մեջ լինի, ինձ ասում էր՝ պիտի դուք ինձ խնդրեք, որ ես դուրս գամ։ Եվ այս մորուսավորներից, սա է եղել, մորուսավորներից, ի դեպ այն ժամանակ բոլորը նոր 19 թվական էր, բոլորը մորուքով էին, ես ի դեպ այդ ժամանակ մորուքով չէի։ Ավելի առարկայացնել փորձեմ, այսինքն այս շատ լուրջ օպերացիայի եւ այն հոկտեմբերի 27-ի անվանումների զուգահեռ նպատակն է ունեցել ոչնչացնել հայկական պետականությունը։